Լևոն, փաստորեն 4 տարի առաջ ինչի համար եւ ինչի դեմ պայքարում էիք, մի քանի օրից իրականություն է դառնալու եւ քիչ առաջ մենք իմացանք, որ այսօր արտահերթ նիստում կառավարությունը կարծես թե նախագիծ է ներկայացնում, որտեղ անխուսափելի է դառնում, որ օրենքը պետք է հուլիսի 1-ից ամբողջությամբ կիրառվի, սակայն մի քանի շաբաթ առաջ էր կարծես թե սոցիալ նախարար Մանեթ Հանդիլյանը ասում էր, որ 1 տարով եւս հնարավորություն կա հետաձգելու։ Դուք որպես մարդ, որ 4 տարի առաջ էլ պայքարում էիք սրա դեմ, հիմա ձեզ համար ընդունելի է այս ամեն ինչ, որ կատարվում է կառավարության ներսում։ Ընդունելի չի, որովհետև ոչ մի առանցքային բան չի փոխվի։ Նույն պարտադիր բաղադրիչը կա, ասենք ինչ որ տոկոս է սկսում, ենկոմ են տարել, բայց դա ոչ մի բան չի փոխում, որովհետև նույն անհասկանալի հարցերը կան, ուր են գնում ներդրումները, ինչի են գնում, ոնց են գնում, որտեղ էս պայդերությամբ ասում են 70% Հայաստանում են, չէ՞, ներդրումները արել, բայց այդ 70%-ի շատ մեծ կտորը բանկերում է գնում։ Բանկերն էլ հիպոթեկային ակտիվներում են դնում ու ինչպես իրենք էին ասում, հիպոթեկային շուկան տոկոսները իջնելու են բանը, բայց ոչ մի բան չի իջել։ Քանի տարի է գործում էս համակարգը, շատ գումարներ կա, չէ՞, այդ համակարգում ոչ մի բան չի իջի, այսինքն շատ բաց հարցեր կան, որ մենք ճիշտ ուզում ենք քննարկենք, հասկանանք։ Մեր պահանջը հետևյալն է, որ ուզում ենք հետաձգեն ու սկսեն հանրային քննարկումներ այդքան բան։ Բայց պարտադիր բաղադրիչը կամավորով փոխելու որևիցե միտում տեսնում եք դուք հիմա, որ կա այս նախագծում։ Ես այս նախագծում չկա, որովհետև այս նախագծում հենց պարզ երևում է, որ պետք է պարտադիր վճարեն։ Չկա այդտեղ տենց բան։ Սոցիալ նախարարը մի քանի առաջ խոսած կամավորի մասին։ Սոցիալ նախարարը ես գիտեմ, որ նույնիսկ դիմել է Արարատ Միրզոյանին կամ վարչապետին, երևի Արարատ Միրզոյանին, որ մի տարով հետաձգեն ու սկսեն քննարկումներ, լավացնեն օրենքը, բայց այս նախագիծը այդ դիմելու հետ առհասարակ կապ չունի, այսինքն այդտեղ սև սպիտակի վրա երևում է, որ պարտադիր է շարունակվում։ Հիմա տեսեք, խոսվում է այն մասին, որ ժամանակին իշխանությունների նկատմամբ վստահություն չկար, դրա համար էր բողոքյալիք այսքան մեծ։ Հիմա ասում են, տեսեք, իշխանությունները ժողովրդի ընտրած իշխանությունն է, այսպես ասած, բողոքը նույնքան մեծ կլինի։ Տեսեք, իշխանության խնդիր չկա այստեղ, որովհետև օրենքը եկել է հին իշխանություններից, հին իշխանություններն են ընդունել ու ժառանգություն ստացել են նոր իշխանությունները, այնպես որ մենք օրենքի դեմ ենք բողոքում, մենք իշխանության դեմ չենք բողոքում ու վարչապետ Փաշինյանն ասել չէ, որ մասնագետները իրեն ասել են, որ այդ տոչկենի վազրատն անցել ենք, բայց ես ենթադրում եմ, որ այդ մասնագետները կենտրոնական բանկի աշխատողներն են, որոնք որ նույն կենտրոնական բանկում նույն աշխատողներն են մնացել, ինչ որ այն ժամանակ են աշխատել, այնպես որ պետք է ուսումնասիրել այս հարցը, դրա համար ուղղակի պետք է հետաձգել ու հասկանալ, ինչ կարելի է անել։ Հիմա սպասում եք, որ կառավարության անդամները դուրս գան եւ ձեր մտահոգությունները պատասխան։ Հույս ունենք, հա, հույս ունենք մենք, որ դուրս կգան, հիմա դուրս չեն գա, մենք էլ արդեն կմտածենք ինչ անենք։ Այսինքն դուք չեք բացառում, որ մինչև հուլիսի 1-ը, մինչև օրենքի ամբողջությամբ կիրառումը, բողոքի նոր ալիք կբարձրացնեք։ Չեմ բացառում, ոչինչ չեմ բացառում, բայց ես հույս ունեմ, որ ամեն ինչ այս հարցը կլուծվի շատ հեշտ, շատ հանգիստ ու 2014 թվականի այն պատմությունը չենք անցնի նորից։ Թավշյաձը։ Թավշյաձը, այո։ Շնորհակալություն։